Կալայի եթերում կարևորի մասինն է տահավարում այսօր մեր հյուրն է ապրելու երկիրկուսակցության նախագահ Մանե Թանդիլյանը, բարևձեզ տիկին Թանդիլյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Իրավիճակը Սոտքում լարվեց, հայկական կողմը ունի վիրավորներ, Սոտքում տեղ ունեցածը հաջորդեց Վաշինգտոնյան անպտուղ բանակցությունների նստեության, որովհետև արձանագրվեց, որ առանցքային մի շարք հարցերի շուրջ կողմերը չեն եկել համաձայնության, չնայած Վաշինգտոնի լավատեսությանը, և նախորդեց Բրյուսելյան բանակցություններին, Բրյուսելում է տեղ ունենալու հանդիպում, ինչպես կնկարագրեք իրավիճակը, ինչ է կատարվում։ Այն, որ այսպիսի քայլերով Ադրբեջանը փորձում է նորից ցույց տալ, որ անկախ նրանից դու կարևոր կգնաք, հյուսիս կգնաք, ուր կգնաք, իրավիճակի տերը մենք ենք և մենք ենք որոշում ինչպես վարվել, դա փաստ է և անպայման բանակցություններին օրինաչափը արդեն նկատում ենք, որ այսպիսի լարումներ են արձանագրվում, իհարկե սրան պետք է մեր կողմը միշտ պատրաստ լինի և սա նշանակում է, որ նմանատիպ հատկապես կարևորություն ունեցող բանակցային պրոցեսներին պիտի պատրաստվել նաև մեր զինվորների մակարդակով և սա դրա հերթական ցուցադրությունն էր, այն որ բանակցային պրոցեսը պիտի շարունակվի, ակնհայտ է և այստեղ երկրորդ կարծիք չկա, բայց այն որ պիտի նաև մեր պաշտպանության բանակը, մեր ձորքերը պատրաստ լինեն այդ բանակցությունների հետևանքներին, սա նույնպես պիտի միշտ նկատի ունենան։ Այստեղ է, որ մենք թերանում ենք նորից, ինչպես բանակցության պրոցեսի և արդյունքների մեջ ենք թերանում, այնպես էլ պաշտպանել այնպես, կանխատեսելով, որ նման վարքագիծ Ադրբեջանը դրսևորելու է։ Հետևաբար և այն, որ կորուստներ ենք և վիրավորներ ենք ունենում, ցավոք սրտին հուսով եմ իհարկե առողջություն մեր զինվորներին, կորուստ չի լինի, բայց մենք պիտի իմանանք, որ պաշտպանել և անվտանգային համակարգ ստեղծել, դա նաև նշանակում է ապահովել թիկունքը բանակցությունների համար, ինչը ցավոք սրտի չենք տեսնում։ Արցախում տեղ ունեցավ հանրահավաք, հանրահավաքի ընթացքում ելույթ ունեցավ Ռուբեն Վարդանյանը, նրա ելույթում կար մեղադրանք ուղված գործող իշխանություններին, հարց կար, ինչու օրինակ ստորագրահավաքին չեն մասնակցել նրանց ընտանիքները, երեխաները և ոչ միայն նրանց, խոսք ուղված էր նաև համայն հայությանը, ինչու 120 000 և ոչ 1 միլիոն ստորագրություն, ուր է համայն հայության աջակցությունը, Ռուբեն Վարդանյանի մեղադրանքները ուղված իշխանությանը կարող ենք տողատակում կարդալ այսպես, որ Հայաստանը մենակ է թողել Արցախին այս ճակատագրական փուլում։ Դա ոչ այնքան մեղադրանք էր, որքան առաջարկ գոնե մարդ լինելու։ Եվ այն, որ մենակ են թողել, դա նորություն չէ և այսօր չէ, որ մենակ են թողել, թողել են մենակ պատերազմից անմիջապես հետո։ Եվ երբ որ նաև ես էի ապրում ու աշխատում Արցախում, Արցախի ժողովրդի նաև տպավորությունն էր այդպիսին, փաստարկված տպավորությունը, որովհետև դուք կնկատեք նաև մարդիկ, որոնք մեղադրում են Ռուբեն Վարդանյանին ինչ-որ հնարածին մեղադրանքներով, իմ վերաբերյալ են որոշ ինչ-որ բաներ ասում, այդ մարդիկ են, ովքեր պատերազմից հետո գետ մեկ անգամ Արցախում չեն եղել։ Այդպիսի մարդիկ են իրենց կարողանում թույլ տալ շրջափակման մեջ գտնվող մարդկանց, ովքեր ճիքեր են գործադրում և դժվարին ճիքեր, պայքարել և չթուլացնել պայքարը հայկական Արցախի համար, իրենց թույլ են տալիս ու համարձակություն են ունենում պիտակավորել և տարբեր մտքեր արտահայտել, արդարացնելով սեփական անկարողությունն ու անունակությունը։ Եվ մեր ժողովրդին, ես սովորաբար խոսում եմ հենց մեր ժողովրդի հետ, պիտի խնդրեմ ու առաջարկեմ ուշադիր լինել և տեսնել, ովքեր են այդ մարդիկ, որովհետև դա լակմուսի թուղթ է, ով շրջափակման մեջ գտնվող գործունեություն ծավալող մարդկանց, ովքեր պայքարի ջանք են գործադրում, որպեսզի Արցախ հայկական մնա, պիտակավորել նշանակում է խանգարել այդ պայքարին, թույլ չտալ, որ Արցախը մնա հայկական, և մեր ժողովուրդը պիտի նկատի, ովքեր դա մարդիկ են, ովքեր պատերազմից հետո գետ մեկ անգամ երես և համարձակություն չեն ունեցել Արցախ գնան և չեն գնալու, որովհետև իրենք արդեն Արցախից հրաժարվել են։ Քննադատության հիմքում հետևյալ հարցն է, թե ինչ է արվում գործնականում, որովհետև ըստ էության այսպիսի երանգ ունի քննադատությունը, որ քվազի հայրենասիրական կոչեր են անում, հավաքամախմբում են երիտասարդությանը,
բայց ըստ էության անպտուղ ինչ որ հայտարարություններ են անում, որ իրականում ընդ որում նաև Արցախից, Արցախի ներսից եկող քննադատություններ են, որ ինչ որ կոչեր է անում մարդ, ով եկավ Արցախ, կազմակերպեց պետական կառավարման համակարգը, որ ֆինանսական սպեկուլյացիաներով զբաղված մարդը պարզապես բավարարում է կոչերով, ֆլեշմոբերով եւ անպտուղ այսպիսի հայտարարություններով, ընդ որում նաև Արցախից, ինչպես նշեցի, կա նման քննադատություն։ Դա շատ տրիվիալ է, դա մարդ է, ում հեռացրել է աշխատանքից Ռուբեն Վարդանյանը կոնկրետ անկարողության եւ անունակության պատճառով։ Դա կոնկրետ անուն ազգանուն ունի։ Հետևաբար մարդկանց, ում հեռացրել են աշխատանքից, մարդիկ մեր ժողովրդի նորից ես, մեր ժողովրդի բանականությանն եմ ապավինում, պիտի իմանան, որ այդ անձնական տիրույթում, սեփական անկարողության դրսևորման հետևանքով հեռացված լինելը այդպիսի վերքեր է թողնում մարդկանց սրտերում և հիշողություններում։ Այնինչ այլ Ռուբեն Վարդանյանը պատերազմից հետո Արցախի համար համադրելի չէ որևէ մեկի արածի, եթե սա արդեն ասում եմ ամենայն պատասխանատվությամբ, որովհետև գիտեմ ինչ ջանք է դրել, ինչից է հրաժարվել, ինչ վտանգի է ենթարկել իրեն, իր ընտանիքը եւ ընդհանրապես ինչ մակարդակի է բարձրացրել Արցախի հարցը եւ դա արել է այդ մեկ մարդը իր հեղինակությամբ, իր վարկանիշով, իր կապերով եւ հետեւաբար այն նույն անձիկ պիտի անհանգստանային, թե ինչու են Ռուբեն Վարդանյանին ազատում պետնախարի պաշտոնից, միգուցե այդքան հենց վարկանիշն էր բարձրացնում իրավիճակի եւ Արցախի, միգուցե ձայնն էր շատ բարձր եւ պետք չէր, որ այդ ձայնը հնչեր Արցախի։ Հետեւաբար մեր ժողովուրդը այդ վերլուծությունները անելու է եւ այդպիսի անպտուղ, ան ոնց ասեմ, այս հայրենի բառնել չեմ գտնում, այդպիսի մարդկանց եւ տեքստերը եւ ռետորաբանությունը մեր ժողովուրդը գնահատականներ տալիս է եւ տալու է, եւ դրա համար անհանգստությունը, որ Ռուբեն Վարդանյանի հեղինակությունը Արցախում բարձրանում է, չնայած որ որևէ բան այդ հեղինակության բարձրացման համար չի որ արվում է, այլ որ պայքարի ոգին շարունակի ու Արցախում հայ ապրի, կարևորագույն բանը, որ պիտի այսօր արվի Արցախում հայ ապրելու աշխատանքն է եւ գործը։ Եվս մեկ քննադատության անդրադառնանք, հետո կրկին կխոսենք Արցախի մասին, սա էլ Հայաստանից հնչող կարծիքները ներկայացնեմ, որ այսպիսի տեսակետ կա, որ Ռուբեն Վարդանյանը գնաց Արցախ, որպեսզի Արցախը դառնա տրամպլին հետո Հայաստան գալու, Հայաստանում այսպես իշխանությունը հավակնելու պարարտող ստեղծվի իր Արցախ գնալով, Արցախի շուշ պայքարելով եւ այլն, այսինքն հեռար նպատակներ ունի գա Հայաստան եւ Հայաստանում ծավալի գործնեց իշխանությունը վերցնելու։ Այն, որ որևէ մեկը այդպիսի մտքեր արտահայտող կարող էր ինքը ինքնուրույն գնալ Արցախ, դարձնել տրամպլին, անել ինչ-որ բաներ, դա համեցեք թողանեն, որտեղ որևէ մեկը չէր համարձակվի գնալ Արցախ եւ պայքարեր Արցախի համար։ Դա խոսում են մարդիկ, ելի եմ կրկնում, ովքեր երբեք չեն անի քայլեր, որոնց քննադատելու են, որովհետեւ չեն էլ պատկերացնում դրա հիմքում ինչ էին գած, որովհետև այլ կերպ նրանք պիտի ասեն կամ էլ նա հայրենասեր է, ում համար Արցախը կարմիր գիծ է եւ իր կյանքի ամբողջ պատմությունը մի կողմ դրած, թե ինչ կարող է անել եւ ինչպես նա գնում է Արցախ պայքարելու Արցախի ժողովրդի համար, կամ էլ պիտի այստեղ համարձակությունն դա ընդունել։ Հետևաբար ավելի հեշտ է սեփական ոչինչ չանելը փորձել արդարացնել այլ մարդու հետին մտքերով, քան թե ընդունել, որ իսկ դու անունակ ես, անկարող եւ ոչինչ չես արել, չես անելու, ու արդեն քո մտքում հանձնել ես Արցախը։ Ես ճանաչում եմ Ռուբեն Վարդանյանին, շատ լավ գիտեմ նրա նպատակները, եւ այն, որ ես այն մարդկանցից մեկն եմ, ով ուրախ կլինի, եթե Ռուբեն Վարդանյանը հայաստանյան քաղաքականության մեջ իր գործունեությունը ծավալի առարկայական իշխանության համար, ես այդ մարդկանցից մեկն եմ լինելու, ով դրան նպաստելու է, բայց նա այդ նպատակով չէ ու ակնհայտ է դա, որ Արցախում է, ինչպես նաև ես այդ նպատակով չէ, որ Արցախում եմ եղել, ելի եմ ասում, մարդիկ են, ովքեր այլ արժեքներ չունեն, քան սեփական մաշկային հետաքրքրությունները։ Ես ասում եմ, որ իշխանությունը մեզ համար եւ ինձ համար միջոց է, որով պիտի պետությունն ու Արցախը մեր պաշտպանենք, այլ ոչ թե նպատակ։ Սրանք երկու տարբեր ձգտումներ են դեպի իշխանություն։ Այնինչ այսօր մենք տեսնում ենք, ամեն գնով իշխանություն պահելու արդեն ցույց է տալիս բոլորիս, որ այս իշխանության համար իշխանությունը նպատակ է, վերջնան նպատակ, մեզ համար միջոց։ Եվ այդպիսի մարդիկ պիտի լինեն եւ ուզենան ձգտել այդ իշխանության, որպեսզի կիրառեն
հոգուտ Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի։ Հանրավաքի ժամանակ Ռուբեն Վարդանյան ասաց, որ կա ճանապարհային քարտեզ, կա քայլերի ու նպատակների ցուցակ, որը փոխանցվել է համապատասխան մարմիններին։ Այդ ճանապարհային քարտեզի մասին ինչ-որ բան կարողանաք ասել, որն է ստեղծված իրավիճակում լուծումը, երբ Արցախը արդեն կատարյալ շրջափակման մեջ է։ Նվազագույնը, որ մենք պիտի ուզենանք անել, դա Արցախում հայերի ապրելու հայապահպանության խնդիրն է, որ պիտի լուծվի։ Երկրորդը այնտեղ խաղաղապահ առաքելության կայուն գտնվելը, երկարաժամկետ գտնվելը, որովհետև դա ակնհայտորեն այն պայմանն է, որով հայերը կապրեն Արցախում։ Այս նվազագույն երկու պայմանը պարտավոր ենք բոլորով ապահովել։ Եվ այն, որ ասում եք մեղադրանք է ինչում, որ ստորագրությունները չի ավակվել, սա ինչի մասին է։ Այն մասին, որ մենք ինչու պիտի հրաժարվենք նվազագույնն անելուց, երբ որ մարդիկ իրենց կյանքն են վտանգել և վտանգում ամեն օր այնտեղ ապրելով։ Հետևաբար միջազգային կառույցների, որոնց ուղղված է նաև դիմումները, որոնք ստորագրված են ի վերջո, կհասնեն տեղ պարզը, որ դա փոքր թիվ չէ, ուղղակի ակնկալիքը ավելին է, բնականաբար ավելին է։ Այնուամենայնիվ դա հազարավոր, տասնյակ հազարավոր մարդիկ են, և նույն միջազգային հանրության, ռուս խաղաղապահներին այդ դիմումները, որոնք ուղղվում են և ցույց է տրվում, որ հայ ժողովուրդը մնում է այնտեղ, պայքարում է, սա կարևոր ցուցիչ է, որովհետև առաջինը դու պիտի ուզենաս պաշտպանել քեզ, պայքարել, որպեսզի քեզ օգնող լինի։ Հետևաբար դա նաև այդ քարտեզի, ճամպարային քարտեզի բաղադրիչ է։ Ակնհայտ է, որ Ադրբեջանին պետք է ստիպել, որպեսզի նա կատարի Հաագայի դատարանի որոշումը և շրջափակումը դադարեցնի։ Ակնհայտ է, որ հակաօրինական գործողություն է ավելի են ամրապնդվել, ինչի մասին է խոսքը։ Այո, և այստեղ միջազգային համայնությունը պիտի նաև ականատես լինի, թե ում հետ գործ ունենք մենք հետագայի մեր քայլերը բացատրելու նպատակով։ Դա տարածության այս պահին միջազգային հանրությանը քիչ է հետաքրքրում։ Որովհետև տեսեք, միշտ կան շահեր, և մենք պիտի լուրջ վերաբերվենք այդ վիճակին, որտեղ է մեր շահը, մեր շահերը, ում հետ է համընկնում, ոչ թե ատելության հողի վրա, այլ բնական դաշնակցության։ Մեզ համար ակնհայտ է, որ Իրանի հետ մեր շահերը այսօր ամբողջությամբ համահունչ են և լինելու են այդպիսին երկար ժամանակ։ Եվ հետևաբար այս համագործակցությունը պիտի խորացվի։ Մենք տեսնում ենք, որ ոչ Ռուսաստանի, ոչ Արևմուտքի, սա պարզ է, այսինքն ես գյուտեր չեմ անում այստեղ, չի համընկնելու։ Ադրբեջանը դարձել է տարածքում ամենակարևոր դերակատարը, ով էներգետիկ անվտանգության աղբյուր է Եվրոպայի համար, ինչ ենք մենք ակնկալում Եվրոպային։ Ամերիկան հովանավորում է Իսրայելին, ում հետ իսրայել-ադրբեջանական տանդեմով նրանք հարձակվել են Հայաստանի վրա։ Մենք հասկանում ենք, չէ՞, որ պետություններն այստեղ շահեր ունեն։ Եվ մենք պիտի իմանանք այդ շահերը, ճիշտ գնահատենք։ Հիմա եթե մենք հասկանում ենք, օրինակ ընդունում ենք, որ Արևմուտքը մեզ բարեկամաբար է տրամադրված, արդյոք մենք չենք կարող աշխատել այնպես, որ այդ բարեկամները հասկանան, որ մեր և Իրանի շահերը համընկնում են, և անկախ նրանից, որ իրենք ունեն շահերի բախում, պիտի աջակցեն մեզ տարածաշրջանում, թե ոչ, եթե մեր բարեկամները պիտի բռնումով մոտենան, և մենք պիտի խորացնենք մեր հարաբերությունները Իրանի հետ, որովհետև այն մեզ տալիս է բազմաթիվ հնարավորություններ, և ռազմական իմաստով, և ստրատեգիական, և հաղորդակցության, և տնտեսական, այդ մեծ պոտենցիալը մենք չենք օգտագործում, շարունակում ենք չօգտագործել։ Մեկ անգամ չէ, որ դուք ասել եք, որ Արցախի հարցի լուծման բանալին, այսպես ասած, գտնվում է Հայաստանում, բայց Հայաստանից էլ մեկ անգամ չէ, որ հայտարարում են իր վերջին բոլոր հայտարարություններով, որ այդ լուծման բանալին ամենևին էլ Հայաստանում չէ, որ Արցախը ինքը պիտի փորձի գտնել լուծումներ, բանակցել Ադրբեջանի հետ։ Իհարկե նշվում է, որ միջազգային կոնտինգենտի մասնակցությամբ է լինելու, բայց այնուամենայնիվ պնդում եմ, որ բանալին ամենևին Հայաստանում չէ։ Արցախը չճանաչված պետություն է, հետևաբար այն միջազգային գործիքը կազմը, որ գոյություն ունի պետությունների համար, գոյություն չունի Արցախի համար, և Հայաստանի անելիքը միջազգային գործիքը կազմն է, ինչպես նաև այդ ձայնը բարձրացնել և այդ լուծումներին հետամուտ լինելն է առաջին հերթին։ Ես ընդունում եմ պատերազմից ստեղծված իրավիճակը այն, որ Հայաստան այսօր իր տարածքային ամբողջականությունը պաշտպանելու խնդիր ունի, որ այսօրվա իշխանությունները ձախողում են, անգամ դա լուծել չեն կարող, հետևաբար ակնկալել, որ իրենք այլ բան պիտի ասեն, քան իրենցից պատասխանատվությունը օտարելը ես չունեմ, բայց այն, որ Բաքու Ստեփանակերտ երկխոսությունը, այո, լավ է, որ տեղի ունենա, ես կրկնում եմ, բանակցային յուրաքանչյուր գործընթացի կողմնակից եմ, զրույցի կողմնակից եմ, բայց մենք պիտի իրատես լինենք, երբ որ դու հասկանում ես, որ
թույլը ուժերի դեմ ռազմական եզին բանի մաստով եմ ասում, ամբուտանք կարողությունների մաստով եմ ասում, միայնակ թողնելը, դա նշանակում է լքել և հարցը այլ լուծում կստանա։ Ինչ վերաբերում միջազգային մեխանիզմներին, այո, մենք դա ուզում ենք, կարող ենք այդ մասին ասել, բայց այստեղ գալիս է Ադրբեջանի դերակատարումը, որ որևէ միջազգային, որևէ մեխանիզմի մասին անգամ լսել չի ուզում, չի կարող։ Եվ նոր մի քիչ առաջ մենք խոսում ենք միջազգային հանրության անտարբեր լինելուն այս հարցին կամ այլ դիրքորոշում ունենալուն, ովքեր ըստ Նիկոլ Փաշինյանի ասում են, որ նշաձողիչեցրեք։ Հետևաբար ակնկալել, որ այդ մեխանիզմները օգնելու են այն հարցին, որը մենք ենք ակնկալում, միամտություն է։ Եվ դրա համար Հայաստանը պիտի ուժեղանա, պիտի իմանա, որ այդ իր պատասխանատվությունը, որտեղ այնտեղ ապրում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ու ինքը պարտավոր է նրանց պաշտպանությունը իրականացնել և օտարել այդ աշխատանքը կամ երաշխավորությունը ուղղակի անթույլատրելի է։ Տիկին Թանդիլյան, ևս մեկ հարց Արցախից և տեղափոխվենք Երևան։ Դուք եղել եք այս իշխանության կառավարության կաբինետի անդամ, եղել եք Արցախում նախարար։ Հիմա Փաշինյանը տարբեր այսպես մեկնաբանություններով, բացատրություններով փորձում է ապացուցել, որ դեռևս տարիներ առաջ Հայաստանը ճանաչել է Արցախը Ադրբեջանի կազմում, բարարանային բացատրություն է փորձում գտնել, անջատում հանուն փրկության, ինքնորոշվել, ինչ է նշանակում ինքնորոշվել ումից, անջատվել ումից եւ այլն բարարաններով փորձում է այսպես բացատրել։ Ժամանակին 2018-ին նման խոսակցություն եղել է արդյոք կառավարության անդամների հետ, որ այո, օրինակ անկեղծ զրույց կառավարության կաբինետի հետ, որ նման իրավիճակ ունի։ Ոչ միայն չէր կարող լինել այդպիսի զրույց, եւ դա փաստվում է իր նաեւ վերջին տված հարցազրույցում, երբ որ պատմում է այն մասին, թե 21 թվականին նույնիսկ, այսինքն ես աշխատել եմ 6 ամիս ազգային համաձայնության կառավարության շրջանակում, գիտեք, որտեղ բոլոր կուսակցությունները, որոնք այդ ժամանակ պարլամենտում էին ներկայացված, կիսում էին որոշակի պատասխանատվության չափ հետեղափոխական Հայաստանում 6 ամիս, բայց ոչ միայն այդ ժամանակ չի եղել իմ կարճա պաշտոնարման, այլև ես լսում եմ, որ 21 թվականի անգամ պատերազմից հետո իրավիճակում, որտեղ դու արդեն պարտավոր ես անգիր իմանալ, ինչ է կատարվում, ինչ լուծումներ կա, ինչ է նշանակում անջատում, ստուգել այդ բարբարանով, մինչ այդ ներառել եք ծրագրում պատասխանատվության այդ աստիճանի ակնկալիք մենք պիտի ունենանք իրենից, նա դեռևս այսօր 23 թվականին արդարացումը բացատրում է, որ սխալվել են, ոնց որ լավ չեն հասկացել անջատումն ինչ է։ Սա ոչ մի մանիպուլյացիա է, սա արդեն անթույլատրելի նարատիվ է, որով նա խոսում է ոչ թե մեզ հետ, նաև թշնամու հետ, նաև գերտերությունների հետ, նաև միջնորդների հետ, բացատրելով, որ ճիշտ է, ես ոնց որ թե դա չլնող բան է։ Չի կարելի, սա անթույլատրելի է, ես չգիտեմ ինչ բարարաններ է կարդում, այդ դեպքում բարարաններն թող գտնի ճանաչում հանուն փրկության։ Միգուցե դա իրեն օգնի լուծել Արցախի հարցը, ճանաչեք այն ինքնորոշումը, որ Արցախի ժողովուրդը իրականացրել էր տարիներ առաջ։ Եթե պետականամետ պիտի լինես, որ ուզենաս գտնել լուծումներ և նման տեքստերը ասելու մասին, ինքը դատես, թե ինչ վնաս ես տալիս դու այն մարդկանց, ովքեր այնտեղ են ապրում։ Արցախի խնդրի լուծմանը նաև հաջորդ սերունդների համար, դու չես լուծելու այսօր դա ակնհայտ է, եթե չասեմ խորքային վնաս ես տալու, բայց հաջորդ սերունդներին գոնե կարող ես շանս թողնել, կարող ես հետևել ինչ ես ասում և ինչպես և ում համար։ Այս բաները շատ վտանգավոր են, սա խորքային ցավ ապրելով եմ ասում, որովհետև չի կարող երկրի առաջին դեմքը ասել խոսքեր, որոնք անդառնալի վնասելու են Արցախի հարցի հայանկարչությունը։ Ասում է 30 տարի ասել ենք ինքնորոշում առանց ֆունդամենտալ պրոբլեմը հասկանալու։ Ես կարծում եմ ինքն իր մասին է խոսում։ Մարդիկ, ովքեր խոսել են ինքնորոշման մասին, ֆունդամենտալ հասկացել են։ Խոսենք թիմ ընտրությունների մասին, սպասվող Երևանի, այսօր արդեն կա այսպիսի մեղադրանք ուղված ապրելու երկրին, որ դուք խոսում եք մրցակցային առավելությունների մասին, բայց արձականցյանից ավելի կամ արձականցյանի չափ կամ արձականցյանից ավելի շատ պաստառներ կան այսօր Երևանում, եւ որ ապրելու երկիրը չպիտի խոսի Ավինյանի մրցակցային առավելությունների մասին։ Մարդիկ, ովքեր նման կարծիք են արտահայտել, առաջին հերթին արձանագրել են, որ մենք
իրենց մրցակիցն ենք ընդվորում լուրջ մրցակիցը, եթե ոչ միակ, որովհետև նրանք շատ լավ հիշում են թիմ ընտրությունները նախորդ, որտեղ մեր մասնակցությունն է միայն զրկել իրենց իշխանությունից։ Հետևաբար ինքնախոստովանություն է առ այն, որ այո, ապրելու երկիրը մրցակիցն է իրենց և ապրելու երկիրը իշխանություն իրենց ձեռքից ընտրություններով վերցնելու է։ Եվ իրենք այդ ահը ունեն անգամ նկարից։ Եվ այն, որ առավելություն ունի ապրելու երկիր կուսակցությունը, առավելությունը նկարը լինել չի կարող, առավելությունը թիմն է, առավելությունը առաջարկն է, որը մենք անելու ենք երևանցիներին, և այո, մեր գոյությունն ինքնին առավելություն է ԿՊ-ի նկատմամբ։ Ինչ վերաբերվում է պաստառներին, ես կարծում եմ ծիծաղելի է, որովհետև դա ամսագրին տված հարցազրույցի պաստառ է։ Դե ասում են քաղաքական է, բովանդակությունը պարտադիր է։ Կարդացել են այդ ամսագիրը։ Ու թող մանրամասը ուսումնասիրեն։ Իհարկե նաև քաղաքական բովանդակություն ունի, ես այլ բանի մասին ինչու պիտի խոսեմ, բայց այն, որ դա ամսագրին տված հարցազրույցի շապիկ է և միայն այդ շապիկի առկայությունը այդպիսի ցայտնոտ է առաջացրել, սա միայն կարող է ուրախացնել մեզ։ Իսկ այն, որ այդ պաստառները գտնվում են, ու ես գիտեմ, որովհետև նաև թույլատություն եմ տվել դրանք տեղադրելու Պրոսպեկտի և Թումանյանի, իրենց համար դա ամբողջ Երևանն է, իհարկե ամբողջ Երևանը դա չի կարող լինել, Մասիվ երևի չեն գնում, Չարբախ չեն գնում, որևէ այլտեղ չեն լինում, բացի Երևանի կենտրոնում, և այդպես էլ ապրում են, հետևաբար կապ չունեն ոչ Երևանի հետ, ոչ այն ամեն ինչ կատարվում է մեր երկրում։ Ձեր առաջարկն այն է, որ Երևանի հավաքան ու առաջիկա ընտրությունները վերածվի իշխանության անվստահության հանրաքվեի, հասկանալի է չէ, որ Երևանի համար ամեն գնով իշխանությունը պիտի փորձի պայքարել, իր ողջ արսենալը պիտի գործի դնի, ոնց եք պատկերացնում։ Կասկած չունեմ դրանում, և մենք էլ մեր ողջ արսենալն ենք ներդնելու, և այն, որ Երևանի ընտրությունները որոշիչ են լինելու տարբեր հարցերում նաև, ես նույնպես համոզված եմ, հետևաբար մենք շատ ուշադիր ենք վերաբերվում և թիմին, և թեկնածուին, որով առաջադրվելու ենք, և սոցհարցումների նաև միջոցով, մարդկանց հետ շփումների միջոցով իրենց կարծիքը առաջարկը լսելու, թե ինչպիսի Երևանի քաղաքապետ են ուզում տեսնել, ում են ուզում տեսնել, ինչպես են պատկերացնում Երևանի լուծումները, սա մեզ համար այդքան խորքային ուսումնասիրության և լուրջ վերաբերմունքի առարկա է, ոչ թե մեր կապրիզը կամ մեր ցանկությունը, այս թեկնածուն կամ են, չէ, մենք երևանցիների հետ խոսելով ենք անում։ Եվ դուք, եթե հիշում եք, նույն 18 թվականի ընտրությունները, Երևանի արտահերտ ընտրությունները, ԿՊ-ն ասում էր, որ սա մեր վստահության, մեզ վստահեք, այ սա դրա հանրաքվեն է։ Եվ ես ուզում եմ երևանցներին առաջարկել, որ այդ նույն մեխանիզմով, ինչ որ 18 թվականին հավատացին, որ լավ բան է կատարվելու հետագայում մեր երկրի հետ, տեսան ինչ է կատարվում, այդ նույն երևանցին պիտի անվստահություն հայտնի այս 5 տարում կատարվածին։ Եվ դրա համար է, որ ես ուզում եմ մեր Երևանի, քաղաքամայր Երևանի բնակիչները այդ պատասխանատվությամբ վերաբերվեն ընտրություններին։ Մենք ունենալու ենք փառահեղ ծրագրեր Երևանի համար, որոնց վրա աշխատում ենք այսօր, կներկայացնենք սիրով եւ ընթացքում, բայց ո՞նց եք պատկերացնում աշխատանքը կենտրոնական իշխանության հետ, այսինքն ընդդիմադիր քաղաքապետը, այսպես ասեմ, ո՞նց կաշխատի գործող իշխող քաղաքական թիմի հետ։ Ոչ թե գործող քաղաքական թիմի հետ, այլ իր ինքնակառավարման տիրույթում արդյոք հնարավոր է կառավարել Երևանը, վստահաբար կարող եմ ասել, որ այո, և այդպիսի փորձ ունենք թե Ալավերդիում, թե Նոյեմբերյանում, բայց այն, որ սա տեղական ինքնակառավարման մարմին է, որը իր անկախ մարմին է, սա մեր դեպքում լինելու է լիարժեք փաստ, որովհետև այսօր դուք տեսնում եք, որ դա այդպես չէ, այնինչ այդպես պիտի լինի։ Հետևաբար ընդդիմադիր ղեկավարումը Երևանի բերելու է Երևանի ծաղկման, որովհետև այստեղ մրցակցային իրավիճակ է լինելու մի կողմից, ակնհայտ է նաև ցույց տալու աշխատանքը և աշխատելու, մյուս կողմից այստեղ չեն լինելու այն չարաշահումները, որ կենտրոնական իշխանությունը անում է մնացած բոլոր տեղերում և այն, ինչ կատարվում է այսօր Երևանում։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը ազատության տված հարցազրույցին թերություն է համարում կառավարության անկարողությունը տեղական ինքնակառավարման մարմինների որոշումների վրա ազդելու։ Դուք միայն լսեք,
Դա ժողովրդավարության սկզբունք ու ակունք է, որ տեղական ինքնակառավարման մարմինը պիտի գործի անկախ։ Ասած սխալ որոշում է կայացվել և թույլատրվել Նեմեսիսի արձանը տեղադրել։ Եվ այդ համատեքստում էր ասում, որ դա թերությունն է ժողովրդավարության, ցույց տալով, փորձելով ցույց տալ, թե ժողովրդավարությունը դա անվանելով թերություն, և մենք ունենալու ենք իրական ժողովրդավարական Երևան, որտեղ բնակիչները լինելու են մասնակից քաղաքի կառավարմանը եւ այնպիսի նախագծեր ենք օր առաջ իրականացնելու, որոնց մասին երազել կա։ Ակնհայտորեն մենք տեսնում ենք հետեւյալը, որ Տիգրան Ավինյանը փորձում է իրեն տարանջատել կամ սա քաղաքական ծրագրի մի մասն է, տարանջատել քաղաքացիական պայմանագրից, Փաշինյանից, իշխող քաղաքական թիմից, հետեւյալ կարծիքը կա, որ իդեմս Տիգրան Ավինյանի Փաշինյանը փորձում է քաղաքական հետնորդի պատրաստել։ Տիգրան Ավինյանը հանդիսանում է քաղաքացիական պայմանագիր վարչության անդամ, որի նախագահն է Նիկոլ Փաշինյանը։ Դա ասելով չի լինում, դա փաստ է։ Հետևաբար այնպես չի, որ դու կարող ես որևէ կերպ դա քեզանից տարանջատել։ Այն, որ Նիկոլ Փաշինյանը տեսնում է այս ամենը, և ես կարծում եմ, որ տեսանելի է նաև Տիգրան Ավինյանի այդ մարտավարական քայլը, դա նույնպես, այսինքն ժողովրդի համար էլ է տեսանելի, բայց սա ընդամենը հնարք է, և մեր ժողովուրդը պիտի իմանա, որ դա նույն թիմի, նույն արածի պատասխանատուներից է, և երկար ժամանակ կամ որքան որ աշխատել է փող վարչապետ, բոլոր այն ձախողումները, որ այդ ժամանակ են տեղ ունեցել, նաև դրանց հեղինակ։ Հետևաբար մեր ժողովուրդը այդպիսի կարճ հիշողություն կամ այդպիսի անդրաամբանական մտքեր ունենալ չի կարող, և ակնհայտ է, որ նա այս ամենը մի թիմի և մի իշխանության մասին է, ու դրա համար, երբ որ մենք խոսում ենք Երևանի մասին, մենք ասում ենք, որ պիտի իշխանությունը այստեղ պարտվի, որպեսզի հաջողի Երևանը, և իշխանություն ասելով նկատի ունենք քաղաքացիական պայմանագրի յուրաքանչյուր թեկնածուին, այդ թվում նաև Տիգրան Ավինյանին կամ եթե որևէ մեկը այլ առաջադրում անեն նրան։ Այսինքն այդ իմաստով մենք խորապես համոզված ենք, որ ձախողումը թիմինն է, և թիմը պիտի ընդունի իր պարտությունը։ Այս իշխանությունները, ինչպես նշվեց, պիտի կռիվ տան Երևանի քաղաքային իշխանությունը վերցնելու համար, բնականաբար, և պիտի փորձեն հայտնի ձեռագրով ոչնչացնել իրենց քաղաքական մրցակիցներին, կոմպրոմատներ դնել սեղաններին և այլն։ Հիմա էլ արդեն խոսում են, չէ, ասում են Ռուբեն Վարդանյան ֆինանսական միջոցներից են խոսում և այլն։ Պատրաստ եք, չէ, որ պիտի լինի հարցակում, պիտի լինի մանրադիտակի տակ, պիտի ստուգեն ամենի։ Նույնիսկ երջանիկ կլինենք, որ այդպես վարվեն։ Իրանք մեզ կոգնեն, մեր ժողովրդին ցույց տալ, թե ինչ թափանցիկ, ինչ անկեղծ է մեր նպատակադրումը, մեր ցանկությունը և մեր գործունեությունը։ Այնպես որ ես ոչ մի չեմ անհանգստանում, այլև ուրախանում եմ այդ փաստից, որևէ կասկած չունեմ, որ դա միայն աշխատելու է ի օգուտ ապրելու երկրի, որովհետև եթե մենք այդ նույն բանը անենք կամ փորձենք անել, չնայած մեր ժողովուրդն արդեն ինքն է ականատես ինչ է կատարվում, իրենք շահեկան վիճակում չեն հայտնվի, բայց ես իրենց հաջողություն եմ մաղթում այդ անպտուղ գործում, և մենք սիրով այդ մանրադիտակի տակ ենք լինելու ոչ թե իշխանության, այլ մեր ժողովրդի, և իրենք տեսնելու են, որ այստեղ հավաքված են նվիրյալներ, մարդիկ, ովքեր այլ լուծումներ կարող էին տալ իրենց անձնական կյանքին, բայց որոշում են կայացրել ծառայել մեր հայրենիքին, մինչև վերջին ունեցած փամփուշտը ու հնարավորությունը։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Այսքանը Կալայ եթերում կարևորի մասինն էր, տաղավարում այսօր մեր հյուրն էր ապրելու երկիր կուսակցության նախագահ Մանե Թանդինյանը։ Շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար, կհանդիպենք առայժմ։